Շնորհակալություն, պարոն վարչապետ, բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Պարոն վարչապետ, ես ուզում եմ նշել, որ կարևոր նախագծերի փաթեթը իհարկե եւ այսպես կարող եմ ասել սպասված մարդու իրավունքների նաեւ վերաբերող բազմաթիվ դրույթներով։ Սկզում ասեմ, որ պարոն վարչապետ, նախագծերի ամփոփատերթից երևում է, որ հունիսին դերևս շրջանառվել է նախագիծը մի շարք պետական մարմինների, բայց մարդու իրավունքների պաշտպանային չի ուղարկվել կարծիքի, և մեզ օգոստոսի 25-ին ուղարկվել է մեկ օր ժամկետով այս մեծ փաթեթը։ Ամեն դեպքում մեկ օրվա ընթացքում 20-ից ավել առաջարկներ ենք ներկայացրել 3, և ուզում եմ նշել, որ այս փաթեթի հետ կապված, իրականում կարևոր է, որ պետությունը ունենա գործիքակազմ իրավական պայքարելու այս համաճարակների դեմ եւ այլն։ Բայց պարոն վարչապետ, երբ ուսումնասիրում ենք մենք այն սահմանափակումները, որ նախատեսվում են, պետական մարմինների լիազորություններն ու հնարավորությունները, այստեղ կան որոշակի մտահոգություններ, որոնք վերաբերում են դրանց պրակտիկ կիրառելիության ու նաև համաչափությանը։ Ես ասեմ ձեզ, որ ինչու է այս հարցը կարևոր, այս արտակարգ դրության ողջ ընթացքում մեր մոնիտորինգը ցույց տվեց, որ խնդիրներ են առաջանում ոչ միայն մարդկանց համար, այլ պարոն վարչապետ, հարցը նաև այն է, որ պետական մարմիններն են իրենք խնդրի առաջ կանգնում և կարող եմ ասել, դառնում են այս կարգավորումների նաև իրավական զոհը որոշակի առումով, որովհետև լինում են նաև իրենց համար ոչ հստակ կարգավորումներ։ Եվ այս պահի դրությամբ, այս մակարդակում հասկանում եմ, որ հնարավոր չէ մանրամասն դետալացված քննարկում իրականացնել, բայց ընդ որում ասեմ ձեզ, որ երեկվա ու այսօրվա տարբերակները մենք նայեցինք պարոն նախարարը, որ ներկայացրեց այդ տնտեսական գործունեության արգելքների վերացումը և էլեկտրոնային հսկողությունը, երեկվա մեզ ուղարկված տարբերակով կար, և մենք դրա վերաբերյալ դիտողություն ենք ներկայացրել նաև մենք, և դա կարևոր է, որ դուրս է եկել։ Ես ձեզ ընդհանրապես ասեմ, որ մենք այստեղ ունենք, կշարունակենք աշխատելը, բայց ունենք նկատառումներ, որոնք վերաբերում են ինքնամեկուսացման, մեկուսացման խնդիրներին, որոնք վերաբերում են օրինակ այդ վիճարկման դիմումները քննարկելուն, որը ես կարծում եմ բավականին շատ ժամկետ է տրված, մանավանդ Հայաստանի օրենսդրությունը ունի ավելի քիչ ժամկետներ քննարկելու։ Դրանից բացի նաև սկզբունքային հարց է, որը այդպես էլ հստակ չի երևում նախագծից, կարանտին և արտակարգ իրավիճակ այս ռեժիմների հարաբերակցությունը, որովհետև արտակարգ իրավիճակ ի դեպքում սահմանափակումներ էլ նույնպես կան, իսկ արտակարգ կարանտինը որպես այդպիսին իրավական ռեժիմ է, որ հայտարարվում է, իսկ արտակարգ իրավիճակը կարծեք թե երևույթ է, այսինքն որ արտակարգ իրավիճակի հիմքն է նաև կարանտին սահման, արտակարգ իրավիճակն է նաև կարանտին սահմանելու հիմքը, և այդտեղից բնական հարց է առաջանում արտակարգ իրավիճակների մասին օրենքում սահմանափակումների հարցը, գործադուլներ, հավաքներ և այլն։ Դրանից բացի, քանի որ ինքնամեկուսացում, մեկուսացում այս ողջ համակարգը վերաբերում է նաև անձի անձնական ազատության իրավունքին, այստեղ թե ժամկետների, թե դրա հետ կապված ընթացակարգային հարցերին նույնպես որոշակի անհրաժեշտություն կա անդրադառնալու։ Ամեն դեպքում, քանի որ կառավարության նիստի է արդեն հարցը քննարկված, պարոն վարչապետ, մենք կուղարկենք մեր լրացուցիչ նաև որոշակի դիտարկումներ այս նոր տարբերակի հետ կապված, թե ձեր աշխատակազմ, թե մեր գործընկերներ նաև ազգային ժողով, և պատրաստակամ ենք նաև ազգային ժողովում էլ կներգրավենք քննարկումներին։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ հասկանալ այս գործելակերպին, երբ հավերժ տրվելու, երբ որ կառավարության նիստում հնչում է, որ երեք չի ուղարկվել կարծիքի, երեք երիկունն է ուղարկվել կարծիքի, սա ինչքան է շարունակվել լավ, խնդրեմ։ Վարչապետի աշխատակազմը կարծիքի ուղարկելու և շրջանավելու գործառույթ չունի։ Բա ունի։ Նախարարությունը, այն գերատեսչությունը, որը նախաձեռնում է տվյալ նախագիծը, պարտավոր է ուղարկել և շրջանավել կարծիքը մինչև վարչապետի աշխատակազմ ներկայացնելը։ Այնուամենայնիվ ուզում եմ տեղեկացնել, որ նախարարական կոմիտեի օրակարգը ուղարկվում է բոլորին և բաց է, և այդ ինֆորմացիան հասանելի է բոլոր գերատեսչություններին, և հարցերը տրամաբանորեն պետք է առաջանան կոմիտեի օրակարգի ներառման ժամանակ, ոչ թե կառավարության նիստի։ Ինչի՞ չի ուղարկվել շրջանավարտ։ Ինչի՞ չի շրջանավարտ, պաշտպանության նախարարությունն է տեղյակ չի նախագծել։ Որովհետև մինչև վերջի պահը պարզ չի եղել, որ նախարարությունը պետք է զեկուցող լինի, պարոն վարչապետ,
Ներկայացրել ենք մեր դիտարկումները, մեր կարծիքն ենք արտահայտել, որ սա առողջապահության բնագավառի նախագիծ է, եւ մեր դիտարկումները ուղարկելով խնդրել ենք մեզ տեղյակ պահել հետագա ընթացքի մասին։ Դրանից հետո բազմաթիվ քննարկումներ են եղել, եւ մենք վերջում իմացել ենք, որ մենք այս հարցով զեկուցող ենք լինելու։ Եթե թույլ կտաք, այս դղյակը պետք է դարձնել կառավարության կանոնադրության հավելված։ Չէ, եկեք դադարեցնենք, կգնա կքննարկեք միջև ստորագրման բերելը, միջև բոլոր շահագրգիռ մարմինների հետ չքննարկվի և գրավոր ինչ ծանոցեք, որ բոլոր հետ քննարկվելա, բոլոր առաջարկները քննարկվելա, ստորագրման չբերեք։